Բայց մեր շատ սիրելի հերոսասիտողներին շատ ուրախ ենք օրը սկսել հենց ձեզ հետ։ Այս վերջի ժամանակները շատ անձրևառատ է մեր երկիրը, լոռու մարզը հատկապես, բայց մաղթում ենք, որ այդ անձրևները, եթե գան, թող որ միայն ու միայն ինչքան հնարավոր է բացական էներգիան տանեն եւ դրական էներգիա բերեն, եւ իհարկե անձևը ինքն իրենից արդեն շատ հաճախ բողոքում են, եւ անկա Facebook-ում մի բան կարդացի, ասում են, որ Ալեգրովանն ասում է՝ «Я тучи разгоняюсь руками», եթե հնարավորությունը դեռ չունի գա այստեղ եւ այդ ամպերը ցերի։ Ամեն դեպքում, եթե ամպերը չեն ցերում, թողունների ներքին տրամադրությունը լինի բարձր եւ երբեք չգնենք ընկճախտի տակ անձևի բերած գուցե երբեմն բացասական էներգիայից, բայց կարողանանք իսկապես ամեն դեպքում չնայել նրան եւ բարձր տրամադրությունը բալի ասել անձրև, ինչքան էլ դու գաս մեկ էին բարձր տրամադրությունը, դու չես կարող քվազդեցությունը թողնել։ Մի անգամ Էդգար, ես շատ լավ արտահայտություն լսեցի ձյան հետ կապված, բայց կարծում եմ սա կարող ենք վերագրել նաեւ անձրևին, ասել է թե մաքրում է ձյունը ամեն ինչ, մարդկանց սրտերը, նաեւ իհարկե փողոցները, ոչ միայն փողոցները։ Եվ անձրևն էլ մաքրում է օդը, հուսանք նաև հենց իր լավ դրական ազդեցությունը կունենա։ Իսկ դու տեսել ես, թե որքան է կանաչ գեղեցկանում եւ ավելի վառ դառնում տերևները, խոտերը, գույները, իսկապես կյանքը իսկապես գունավոր է դառնում անձրևից հետո։ Դրա համար ես գունավոր կերպով ողջունում եմ ձեզ, իմ սիրելի հերոստատիտող։ Եվ վերջերջո շատ հաճախ զմայլվում ենք ծիածանի գեղեցկությամբ, դա նույնպես անձրևի հետո եղող երևույթը, գեղեցիկ երևույթը։ Եվ սիրելի հերոսատիտողներ, մենք մեր այսօրվա ամբողջ եթերաժամը նվիրում ենք Վան Գոգին։ Ինձ համար մի քիչ հետաքրքիր է Վան Գոգի կյանքը, որովհետև ես մի անգամ նմանացել եմ Վան Գոգին կոշկավոր կատվի մեջ, հատկապես նրա մի այդպիսի նկար ունի գլխարկ գլխին։ Այո, ինքնադիմանկար։ Ինքնադիմանկարը, եւ հատկապես իսկապես հետո, երբ որ ասացին, ավելի ուրախ դնացի այդ նկարը, շատ նման է։ Բայց ուսամ նրա ճակատագիրը չի նմանում կյանքի, կյանքի ունեցել, որ անգամ ականջի բլթակ կտրելու պատճառ է դարձել տարապանքները։ Իհարկե։ Բայց ինչ է տարապանքին ասել, գնանք նրա ծննդից, ինչպես, որտեղ է ծնվել, մեծ սիրով, մեծ սիրով։ Մենք կարծում ենք բոլորս գիտենք, որ նա հոլանդացի նկարիչ է, նրա անունը ամբողջական Վիլհելմ Վինսենտ, ներողություն Վիլհելմ Վան Գոգ։ Պոստիմպրեսիոնիզմի եւ էքսպրեսիոնիզմի շատ վառ ներկայացուցիչ է եւ մինչեւ հիմա նրա այսպես ասած կոլեկցիաները, նրա նկարների ամբողջական գեղեցկությունը կարող ենք վայելել տարբեր թանգարաններում։ Իհարկե, եթե դուք գնաք, օրինակ, Ռոդենի տուն թանգարանը, կարող եք այնտեղ տեսնել Վան Գոգի նկարներից։ Ինչպես նաև իմպրեսիոնիզմի թանգարան, Փարիզի ժամանակակից արվեստի թանգարան, սակայն նրա ամենամեծ հավաքածուն գտնվում է հենց իր տուն թանգարանում։ Ընդհանուր առմամբ, ինչպես նշեցինք, նրա կյանքը լեցուն է եղել շատ տառապանքներով, չգիտենք ինչ իրականում որն է պատճառը, բայց ասում են, որ կյանքի ընթացքում նա գնալով ավելի է սերվել, եւ կյանքի վերջի տարիներին նրա հոգեկան տառապանքները ավելի են սերվել, եւ պատկերացրեք 150 հոգեբաններ, հոգեբույժներ կցվել են այն ցաներ գործին պարզելու, թե ինչ իրականում հոգեկան տառապանքներով եւ տվայտանքներով է անցել Վան Գոգը, եւ նրանց ընդհանուր առմամբ 30 հիվանդություն են դուրս գրել, որ հնարավոր է, որ ունենար Վան Գոգը։ Եվ իհարկե դա շատ վիճահարույց է, Պոլ Գոգենի ինքնակենսագրությունը հանդիսացավ նա իր ձախ ականջի բլթակ կտրելու պատճառ, նաև այսպիսի պատճառն ասում, որ հնարավոր է նա իր կյանքի վերջում կտրել ականջ այդ հոգեկան վիճակների սրման պատճառով 1880 թվականին դեկտեմբերին վիճաբանումից հետո։ Այս վարկածը հերքում են գերմանացի գիտնականներ Կոֆմանը եւ Ռայլ դել Գանսեն, իրենց Վան Գոգի ականջը, Պոլ Գոգենն ու լուր համաձայնի գիրը աշխատանքում։ Գիտես, Էդգար, ինձ համար հատկապես ինչն է զարմանալի, որ նա ծնվելով հոգևոր հովվի ընտանիքում, այնուամենայնիվ հոգեկան շեղումներ ունեցել է, ինչի համար եմ ասում, որովհետև հոգեպես կարծում եմ, որ ավելի հավասարակշռված են լինում, եւ հավատը եւ հույսը աստծո նկատմամբ, մարդկանց նկատմամբ ավելի արտահայտված է լինում։ Սակայն հոգևոր կյանքն է, մարդկանց շատ հաճախ միլիոնավոր մարդկանց օգնել դուրս գալ այդ վիճակից։ Այո, բայց տեսնում ես, որ հակառակ ներս կներես անգամ, այսպես ասած, հայ իրականության մեջ դրասանուն ունենք, ով խոստովանում է, որ ասում է
տղային կործնելուց հետո, ասում ես հոգեկան լուրջ արդեն շեղումների էի գնում եւ աստված օգնեց դուրս գա։ Հետաքրքիր է, ամեն դեպքում բաներ կան, որ կյանքը մարդու կիպամություն այնքան բարդ է, որ չես կարող այս դեպքում ասել ինչն է պատճառը, դուցե ի ծնե կամ ժառանգական դեպքում։ Նամանապատ որ խոսքը գնում է հանճարների մասին։ Այո, եւ ամեն դեպքում հանճարները մի քիչ ծուռ են մտածում, ամեն դեպքում նրանց մոտ ինչ-որ բան շեղ է եւ կարծես արդեն կարծատիպ է, չէ՞ դարձել, որ եթե արվեստագետ ես, պետք է տա օրինակություններ ունենաս եւ գուցե այս մարդու մոտ որոշակի մի քիչ հոգեվոր հոգեկան շեղման դեպքում արդեն տա օրինակությունը ավելի ընդգծուն եւ ցցուն է դարձել եւ ինչ-որ սխալ բաներ է հանգեցրել։ Իհարկե համաձայն եմ քո հետ, սակայն կուզենայի նշել, որ այդ կարծրատիպը, թե կուզ մեր հայերի մեջ, որ մի փոքր պետք է խենթ ծուռ լինել, դա վերագրենք միայն գեղարվեստական եւ ստեղծագործական կողմին։ Անշուշտ, եւ իհարկե նաեւ հնարավորությունը կա, որ մարդիկ հենց տարօրինակ լինելով փորձում են դա թակնել այս արվեստի տակ, դե ասում են ես արվեստագետ եմ, բայց իրականում նաև արվեստագետը ինչու՞ չէ պետք է, իհարկե ծուրը լավ է արվեստագետի, բայց նաև առողջ մտածելակերպը շատ կարևոր է։ Իհարկե, համաձայն եմ։ Առողջ մտածելակերպով առաջորդենք առաջ եւ տեսնենք, թե ինչ գեղեցիկ տեսանելիով կմատուցի մեր ռեժիսորը։ Ամեն անգամ ես վերջից պետք է անկեղծ, ամենայն անկեղծությամբ եմ ասում, երբ որ դեսնում եմ մեր հաղորդումները, այն որ ես չեմ նկարվում, շատ հետաքրքիր եւ ճաշակով երաժշտություն գեղեցիկ բաներ է դնում եւ հուսանք այսօր բացառություն չլինի եւ մեր սիրելի ռեժիսորը նույն տեմպով կշարունակի։ Դիտենք եւ վերադառնանք։ Դիտենք։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք խոսել հոլանդացի եւ առհասարակ աշխարհի մեծագույն նկարիչներից մեկի մասին, Վան Գոգի մասին։ Վան Գոգը սկսել է աշխատել մռայլ գույներով, դրանից հետո է կյանքի վերջին շրջանում է սկսել միայն աշխատել վառ, թեկուզ մի փոքր վառ վրձնահարվածներով, սակայն սկզբից նրա գույները շատ վառ են եղել եւ դա շարունակվել է մինչեւ նրա Փարիզ գնալը։ Փարիզում նա ծանոթանում է 19-րդ դարի իմպրեսիոնիզմի այդ ուղղության հետ, նրա վառ ստեղծագործողների, վառ ներկայացուցիչների հետ եւ դա մեծ, այսպես ասած, հեղաշրջում է բերում հենց իր ստեղծագործական կյանքում։ Նա շուրջ 2000 ստեղծագործությունների հեղինակ է իր վերջին 10 տարիների ընթացքում, միջալոց պետք է նշել, քանի որ հիմնական այո, քանի որ նա սկսել է ստեղծագործել 30 տարեկանում, տարեկանից, եւ վերջին 10 տարիներին մոտավորապես 900 նկար է նկարել եւ 1100 գծանկարներ է նկարել, այդքան մեծ թվով ստեղծագործություններ ունի վերջին 10 տարիների ընթացքում, սակայն պետք է նշել, որ վերջին 2 իր կյանքի վերջին 2 ամսվա ընթացքում նա նկարել է շուրջ 90 նկար, դա պարզապես ցնցող թիվ է։ Հետաքրքիր է, նա իհարկե կյանքի վերջում ինքնասպանությամբ է նրա կյանքը ավարտում, եւ եթե այդպես ավարտել, գուցե շատ ավելի ծեր հետաքրքիր ժառանգություն թողնել մշակութային աշխարհին, եւ հետաքրքիր է, որ նշեցինք, որ նրա ընտանիքի մասին որոշակի խոսեցինք եւ ընտանիքը արվեստով է զբաղվել, արվեստի նկարների վաճառքով է զբաղվել եւ դա նրա մոտ եկել է կարծես ժառանգաբար, բայց կյանքի որոշակի ընթացքում, որոշակի հատվածում նա որոշում է զբաղվել նկարով եւ մեր կյանքում շատ կարեւոր է մենք էլ հանդիպենք այնպիսի մարդկանց, որոնց այդ հանդիպումը առանցքային փոխություն կբերի մեր կյանքում։ Կարծում եմ դա իրերս է, դա մենք չպետք է որոշենք, համաձայն։ Ամեն դեպքում Գարեն ջան, կարծում եմ մեր կյանքում կարող են գտնել մարդիկ, ում հետ իսկապես շփում մեր կյանքում կարող է բերել լուսավոր բաներ, օրինակ դες նա մինչև Փարիզ գնալը, չէ, նկարում է շատ դժգույն գույներով։ Այո։ Բայց Փարիզում նա արդեն գունավորվում է։ Գունավորվում է, այո, 1886-ից 88-ին ապրել է Փարիզում եւ հաճախել է մասնավոր ստուդիա ուսումնասիրել է իմպրեսիոնիստների պլեներային գեղանկարչություն եւ ճապոնական գրավյուրան, որը արագացեց նա որպես նկարչի հմտությունները եւ ավելի հետաքրքիր սկսեց մտածել։ Այսինքն ամեն դեպքում կան հանդիպումներ ճակատագրական թեկուզ, բայց ամեն դեպքում կարեւոր են, որպեսզի դրանք առանցքային փոփոխություն բերեն մեր ծանոթի մեջ։ Ես ցանկանայի ավելացնել Էդգար, որ ոչ միայն օտար մարդկանց այդ հանդիպումը կարող է առանցքային լինել, այլ հենց մերձավոր ազգականների եւ հարազատների հետ համագործակցությունը տվյալ դեպքում Վան Գոգի համար առանցքային էր իր ստեղծագործական կյանքում։ Այո, եղբայրը շատ ասում են, որ ոչ միայն ֆինանսապես օգնել,
Այո, թե Ван Գոգը եւ նան օգնել է թե նկարները իրացնել, թե ֆինանսական հարցերը եւ նրա արվեստի մեջ երկրպագուն է եղել։ Եվ այո, մեր կյանքում գուցե մենք շատ սովորական վերաբերվում ենք մեր շատ մարդկանց, տեսնենք կարող ասենք, դե սովորական տխրություններ եմ անցնում, բայց գուցե մեր մի փոքրիկ խոսքը կարող է նրան թե վեր տալ մեր մտերիմներին եւ ինչ որ կարեւոր հարցեր լուծել։ Եվ այդ գույները, հա, այսպիսի գույներ են առաջացել, այս շրջանում նրա ներքնապանակի գույները զիջել են կապույտի, ոսկեդեղին եւ կարմիր մաքուր տոների պայծառ փայլատակումների 12 արևածաղկներով ծաղկ կամ ման է նկարել 1889-ին կյանքի վերջի 10 տարիների ընթացքում, ինչպես ասեցի, իր արդեն լուրջ ստեղծագործական ժառանգություն է թողել նրա, ինչպես նաև նշեցինք, որ հոգեկան վիճակներ սրվել են եւ ուզում նշել, որ նա տեղափոխվել է Արլի Սենրեմի, ապա Օվերսյուր Ուազի հիվանդանոց, ուր եւ ինքնասպան է եղել։ Վինսենտ Վան Գոգը համարվում է արվեստի էքսպրեսիոնիզմ ուղղության հիմնադիր։ Նրա արվեստը մեծապես ազդել է 20-րդ դարում ձևավորված ուղղությունների, հատկապես ֆովիզմի եւ գերմանական էքսպրեսիոնիզմի վրա։ Ահա այսպիսի հետաքրքիր ինֆորմացիա Ван Գոգի մասին, իսկ այժմ Ван Գոգյան գուցե մտածելակերպով պետք է տեսնենք, թե ինչպես է վարսարդարում անում մեր մասնագետը։ Դիտենք եւ վերադառնանք։ Չելի հեռուստատողներ, շարունակում ենք գնալ առաջ եւ շարունակում ենք ձեզ ծանուցել աշխարհի ամենահետաքրքիր նկարիչներից մեկի Ван Գոգի ստեղծագործական կյանքի մասին եւ ուզում ենք այժմ այս բաժնում ներկայացնել նրա գործերը։ 1883 թվականից Ван Գոգը ստեղծել է իր առաջին նշանակալի հասարակ մարդկանց նկատմամբ լի սիրով գործերը, նկարաշարերը, օրինակ դրանց են Գեղշկուհին, Կարտոֆիլ ուտողները, Քարածուխ տանող կանայք, Արտասովոր կինը, Օջախի արչև, Մոլմոքող ծերունին եւ այլն, որտեղ արտահայտել է բնորդների հոգեկան լարվածությունը, տառապանքն ու ընկճվածությունը։ Այսինքն նաեւ հասարակության կեսամակարդակը նաեւ կապ ունի չէ՞, տվյալ միջավայրում ապրող արվեստագետների վրա։ Իհարկե։ Որովհետեւ նրանք տեսնում են այն իրենց հասարակության ապրումները եւ ըստ այդմ ստեղծագործությունը իրենց ասելիքն են արտահայտում եւ նաեւ հետարքի որ նա նկատել է նրանց մեջի տառապանքը։ Օրինակ արդեն բառն ասում է, չէ՞, ածուխ գրող կինը, կինը որտեղ, ածուխ գրել է որտեղ։ Այսինքն տեսել է, որ այդ կինը ստիպված ածուխ է գրում նրա տառապանքը եւ դա գրավել է նրա մեջ այդ հետարքի հոգեկան ապրումները, լարվածությունը եւ նա փոխանցել է դա թղթին։ Այսինքն ստեղծագործողը հենց ժողովրդի մեջից է եղել եւ վանդրադարձել է նրա խնդիրներին։ Ինչպես նշեցինք, նաեւ Փարիզում հաճախել է Ֆերնան Կորմոնի մասնավոր ստուդիան, միաժամանակ ուսումնասիրել իմպրեսիոնիզմ նկարիչների Արի Թուլուզ Լոտրեկ, Էդուարդ Մանե, Պոլ Գոգեն, Ալֆրեդ Սիսլեյ, Էդգար Դեգա ստեղծագործությունները եւ ճապոնական փորագրությունները։ Նաեւ ստեղծագործել է հետաքրքիր ստեղծագործություն Սենի Կամուրջը 1887 թվականին, Տանգի Հայրիկի դիմանակարը 1887-ին, նույնպես 1888 թվականին Ван Գոգը տեղափոխվել է Ֆրանսիա, Արլ քաղաք, որտեղ վերջնականապես ձևավորել է նրա ստեղծագործական յուրահատուկ ոճը։ Նկարիչը գույների հակադրությամբ արտահայտել է իր հուզավիճակն ու վերաբերմունքը աշխարհի նկատմամբ հարավի պայծառ ու ջերմ գույներով ստեղծած բնանկարներում։ Հունց Լակրոհովի ցկնորսական նավակները Սենտ Մարիում, երկուսն էլ 1888 թվականին։ Կարելի է ասել, ամենաբուրը շրջանը 1800-ականներին է եղել նրա ստեղծագործությունների ստեղծման համար, որոշ գործերում պատկել է մարդու միայնությունն ու անզարորությունը արտահայտող կերպարներ, իհարկե սա նույնպես գալիս է իր դժբախտ ապրումներից, վիճակներից, եւ այս առով կարելի է ասել, որ դերասանական արվեստը որոշակի տարբերվում է, չէ՞։ Այս դեպքում եթե այնտեղ դու ընտրում ես, քեզ տրվում է պարզապես մի կերպար եւ այդ կերպարը դու պետք է մարմնավորես, անկախ քո ընտանեկան վիճակից, քո հոգեկան վիճակներից, անկախ անցած տառապանքներից, դու պետք է ընդդեմ երջանիկ մարդ ամբողջությամբ մտնես բեմ եւ չպետք է երևա թե դու այդ օրը ինչ ես արել եւ ամբողջությամբ երջանկություն ես արտահայտում կամ շատ ուրախ ես, բայց պետք է խաղաս դժբախտ մարդ։ Իսկ այս դեպքում նկարիչները արդեն իրենց ներկապնակով, ներքին ներկապնակով արտահայտում են ամեն աշխարհ իրենց պատկերացումները։
Իհարկե, եւ իրենց հույզերը։ Եվ կարծում եմ հենց դա է նպաստել, եւ մենք նշեցինք իհարկե, սիրելի հեռուստատեսողներ, որ Վան Գոգը շատ բարդ հոգեկան հիվանդություն է ունեցել, եւ անգամ դու նշեցիր Էդգար, որ 30-ից ավելի բժիշկներ չեն կարողացել 150-ից ավելի բժիշկներ ներողություն չեն կարողացել անբանում տալ նրա հիվանդությանը, եւ հենց դա էր պատճառը, որ կյանքի վերջին տարիներին նրա վրցնահարվածները ավելի խիստ էին, ավելի ռիթմիկ էին, եւ այդ արտահայտչականությունն էր նրա կտավների վրա նկատվում, եւ իհարկե շատ տարապալից էին։ Գուցե դա ոչ միայն նշեցինք, չէ, որ ժողովրդի մեջից էր, այսինքն ժողովրդի հույզերն էր վերցրել, այլ նաեւ իր հույզերը։ Իսկ հնարավոր է ուղղակի չպատասխանված սեր էր։ Դամբոյ, դպրոցում ենք, ինչ հիվանդություն էր, աուտիզմ էր, այս էր, այն էր, գուցե հենց Գուցե, բայց հետաքրքիրը այն է, որ դրանից հետո նաև շատ վառ եւ շատ գունեղ նկարներ են նկարել, հենց նույն էլի կյանքի վերջին ընթացքում։ Իհարկե, դա նաև նշեցինք այն պատճառով, որ հանդիպեց ավելի հետաքրքիր մարդկանց, ում ստեղծագործություններում գույները ավելի առկա են, հետաքրքիր են եւ ազդեցություն կրեց։ Ազդեցությունը իհարկե կրեց, դեռևս իհարկե Փարիզից։ Սակայն ինչպես շատ ու շատ ստեղծագործողներ, ինչպես որ իրենց ժամանակներում իրենց ապրած կյանքի ընթացքում չեն գնահատվել, Վան Գոգը նույնպես ցավոք պատկանում է այդ ստեղծագործողների շարքին, եւ նա նույնպես չի գնահատվել, եւ միայն 100 տարի անց կարողացել է իր արժանի տեղը գտնել այո նկարիչների շարքում։ Եվ մի հետաքրքիր փաստ եւս Սիմիչայլոց։ Նրա անունով խառնարան է կոչվել Մերկուրի մոլորակի վրա։ Հրաշալի։ Ամեն դեպքում դուք արեք ձեր գործը, իհարկե շատ լավ է, որ մարդը գնահատում է իր կյանքի ընթացքում, բայց եթե ձեր կողքին չկան մարդիկ, ովքեր գնահատում են ձեր արվեստը, ձեր ապրած կյանքը, ձեր արած ջանքերը, զողողությունները, ամեն դեպքում դու արեք դա իսեր Աստծո, եւ ամեն դեպքում, ինչպես ասում են, մի օր ջրի երես դուս կա։ Այո, եւ ես ցանկանում եմ, որ բոլորի կյանքի վրցնահարվածները շատ գունեղ եւ ռիթմիկ լինեն։ Գիտությունը զարգանում է, նորագույն տեխնոլոգիաները ապրում են իրենց վերընթացը եւ նկարիչները մնում են իրենց վրցնի, սովորական գույների հույսին, բայց ամեն դեպքում շատ հետաքրքիր է, երբ որ այդ նորագույն տեխնոլոգիաները օգնում են ավելի հետարքիր ձևով ներկայացնելու նկարիչների կտավները, եւ այսպիսի փորձ արվել է հենց Վան Գոգի նկարների նկատմամբ հոլանդացի նկարիչ Վինսենտ Վան Գոգի 160-ամյակի կապակցությամբ Բուենոս Այրեսը հանրությանը ներկայացրել հոլանդացի նկարչի 200-ից ավելի աշխատանքներից բաղկացած ցուցադրությունը, որն արվել է, պատկերացեք, 3D ձևաչափով, շատ հետարքի է եղել դողին տեղափոխելով վարպետի ստեղծագործական աշխարհ։ Եվ աշխատանքների շարքում ներկայացված են եղել այնպիսի գլուխ գործոցներ, ինչպիսիք են Սենայ ափը, տուն եւ ննջասենյակ, ծորենի արտ ագրավներով, ինչպես նաեւ նրա բոլոր ինքնանկարները։ Բուենոս Այրեսի մշակույթի նախարար Էրնան Լոմբարդին ցուցադրության բացման ժամանակ հայտնել է, որ սա ինքնատիպ ժամանակագրական ճանապարհորդություն է Վան Գոգի կյանքի եւ ստեղծագործական գործունեության միջով։ Ժամանակակից տեխնոլոգիաները թույլ են տվել հասնել այնպիսի որակի, որը անհնար կլիներ իհարկե տարիներ առաջ։ Նաև նրա ստեղծագործությունները պահպանվում են աշխարհի ամենահեղինակավոր թանգարաններում, ամենամեծ թվով իհարկե ստեղծագործությունները ցուցադրվում են Ամստերդամի Վան Գոգի թանգարանում։ Իհարկե ցավով եւս մեկ անգամ պետք է նշենք, որ շատ արվեստագետներ իրենց կյանքի օրոք չեն գնահատվում, նա ապրեց աղքատության մեջ, գնահատվեց մահից հետո, իսկ հիմա արդեն նրա կտավների համար մարդիկ պատրաստ են միլիոնավոր դոլարներ վճարել։ Ինչ վերաբերում է քո նախորդ խոսքին Էդգար, թե 3D-ն ինչքան առավել հետաքրքիր կդարձնի Վան Գոգի ստեղծագործությունների դիտումը, ես պատկերացնում եմ, ուզում եմ պատկերացնել, թե Վան Գոգը տեսներ ինչպես կվերաբերվեր։ Հիմնական գույսը իրավունքի ոտնահարում դա համարյա է, ոչ իմ նկարները միայն այսպես պետք է նայել, եւ այն երրորդ աչքը պետք չէ, թող մարդը իր մեջ տեսնի, եւ պետք չի, որ դա դրա վրա ինչ-որ
ուղղորդումներ լինեն կամ միջամտություն լինեն մեկներով։ Բայց պատկերացնում ես ինչ հետաքրքիր կլինի հենց 3D ձևով կերպով մտնել այդ ստեղծագործությունների հարթակը, շատ հետաքրքիր կլինի կարծում եմ։ Եվ վերջերջո երաչափ դիտումը դա մարդու հնարավորությունը ավելի կարծես տալիս է ավելի բազմակողմանի ձևով դիտել, չէ՞։ Այո, ուղղի դա մի որոշ հատկություն ավելացնում են նայելու զգացողությունների, կարծում եմ նույնպես։ Իսկ ինչ վերաբերում է զգացումներին եւ զգացողություններին, կարծում եմ, որ Վան Գոգը այն նկարիչներից է, ինչու է համաշխարհային հռչակ ունեցել, որովհետեւ կարծում եմ, որ նրա նկարները դիտելիս յուրաքանչյուրը տարբեր զգացողություններ են ունենում։ Եվ տարբեր զգացումներ են պաշարում մեզ։ Գուցե մարդիկ նայեն նրա նկարները եւ ասեն, որ ինչ է արել, որ մենք ինքներս կարող ենք նման բաներ անել։ Սակայն նրա արվեստի հանճարկայանում է նրանում, որ բոլոր, կարծես թե զգացումները, զգացողությունները, անգամ զգացմունքները համատեղված են մի տեղում։ Կարծում եմ, որ այդ ամենը վերաբերում է նաև նրա աստղային գիշեր կտավին, քանի որ այն իհարկե մեծ ճանաչում ունի ամբողջ աշխարհում։ Նրա գլուխգործոցներից է համարվում, եւ նա ավելի քան հուզառատ է, քանի որ կարծում եմ, որ հենց այն տարիների հետ է համընկել, երբ որ Վան Գոգը հիվանդանոցում էր եւ բուժվում էր իր հոգեկան հիվանդությունները։ Եվ նա բժիշկները թույլատրել են, որովհետեւ մտածում էին այդ նկարի ժամանակ նա կարող է շատ ավելի արագ ապաքինվել եւ կնպաստի նրա ապաքինմանը։ Գուցե, գուցե։ Սակայն իհարկե դա չնպաստեց նրա ապաքինմանը։ Արդյունքում ստացվեց լավ նկար։ Արդյունքում լավ նկար, այո, հանճարեղ նկար է։ Կտավում աստղային երկնքի տակ քնած է քաղաքը եւ առաջին պլանում կարծես թե մխում է մի փոքր մուկ սև գույն ունեցող մոխրագույն կրակը եւ թվում է թե շատ հանգիստ, երկինքը հանգիստ է, խաղաղ է, աստղազարդ է, առաջին պլանում այդ խարույկն է, հանգստություն ու խաղաղություն է կարծես մեր մեջ առաջացնում։ Երկրորդ պլանում հանգիստ իրենց օրվա վերջն են վայելում նաեւ կանայք կինը այդ աշխատանքից, օրվա ծանրաբեռնվածությունից հոգնած եկել է եւ վայելում է հանգիստը։ Սակայն երբ որ մենք առավել ուշադիր ենք լինում երկնքի ամպերի վրձնահարվածներին եւ ձևին, թե ինչպես է նա նկարել, կարելի է նշմարել այնտեղ ժամանակը, որը սողում է, գնում է եւ այդ ժամանակը ավելի ցայտուն է երևում հատկապես հիվանդանոցում, քանի որ մարդիկ այնտեղ մահվան եւ կյանքի դեմ պայքար են մղում, գիտակցության հետ պայքար են մղում եւ անգիտակցության հետ իհարկե։ Կարդակի նշեցի հետարքի է, չէ՞, որ մարդիկ կարող են պարզապես նայել երկինք նկարում կտավում, բայց հետարքի է, եթե ուշադիր նայում ես կամ կարողանում ես մտնել հոգեբանության նրա տեսանկյունի մեջ, այնտեղ ես ժամանակը, երկինք եւ ժամանակ։ Կարծես առաջին հայացքից անհամատեղելի բաներ, բայց փաստորեն երկինքը գուցե այդտեղ այդ քամիները, փոթորիկները ու շամպերը գուցե տանում են հենց դա է ցույց տալիս ժամանակի անցումը։ Կարծում եմ, որ Վան Գոգը նաև այն միտքն է ունեցել, որ յուրաքանչյուրս վախենում ենք ժամանակից, մեր ժամանակից։ Այսինքն, երբ որ կգա մեր ժամանակը, կարծում եմ հենց դա էլ հիմնական միտումներից է այս նկարի հանճարեղության։ Սա էլ այս մի կտավի մասին այս բաժնում եւ հիմա պետք է միջվենք, որ հետո վերադառնանք եւ կշարունակենք հանճարեղ նկարիչ Վան Գոգի մասին խոսակցություններով, ինֆորմացիայով։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք խոսել հոլանդացի մեծագույն նկարչի Վան Գոգի կյանքի մասին։ Վան Գոգը իր բազմաթիվ նկարները ստեղծել է իր ներշնչանքի արդյունքում, եւ շատ մարդիկ ասում են, որ նայեն նոր նկար են, ճիշտ է, շատերն են այդպես անում, սակայն խոսքը, այդ ասված խոսքը Վան Գոգին երբեք չի վերաբերել, քանի որ նա նայել է ընդհանրենք բնության ինչ որ մի երևույթի, պահել է իր մտապատկերում, այո, եւ դրանից հետո ոչ թե նկարել է այն հիշողությունը, որը իր մտքում էր, այլ հենց նյութի բուն էությունը, եւ խառնել է դրա հետ, զուգորդել է նաեւ իր գույները։ Վերջերջո դա արել է
պատճառները, որ շատ ժամանակ հնարություն չի ունեցել ուղղակի լինել գտնվել բնության մեջ, ենթադրենք, եղել է հիվանդանոցում եւ պետք է նկարել եւ պարզապես մտա պատկերում հիշելով այդ ամենը փոխանցել է թղթին։ Այո, իհարկե, եւ սակայն դա նկատվում է հատկապես Փարիզ ժամանելուց հետո, երբ որ նա արդեն ուներ իր ստեղծագործական գույները, իր ձեռագիրը, իրեն հատուկ վրձնահարվածները եւ իհարկե հույսը դնում էր ոչ թե իր հիշողության վրա, այլ ավելի բարձր մակարդակի վրա էր նա ստեղծագործում եւ բերում էր իր նկարչական լեզուն եւ իր նկարչական ձեռագիրը։ Արլեն բնապատկերների գլխավոր հերոսը, ինչպես նկատում ենք, Արևն է եւ նա իր ստեղծագործություններում, իր կտավներում շատ է օգտագործում դեղին գույնը, տաք ջերմ դեղին գույնը եւ համադրում է նաեւ ավելի Ինքնանկարներում էլի հատկապես էլի դեղին գույնը։ Այո, ավելի, սակայն նա համադրում է նաեւ ավելի զով գույների հետ, ինչը կոնտրաստային գույները դարձնում են կտավը ավելի արտահայտիչ եւ ավելի հակասական ընդգծելով թե տակ եւ թե զով գույները։ Հատկապես իր արևածաղիկներ ստեղծագործության մեջ յուղուց է նկատած կլինես, թե ինչքան վառ տակ հացի գույն հիշեցնող գույներ են նա օգտագործում։ Ընդ որում կարելի է նշել, որ դիմանկարներում նա նույնպես օգտագործում է, ինչպես նշեցի, դեղին գույնը, հետաքրքիր տակ գույններ, նաեւ կենտրոնանում է մոդելի արտաքին կյանքի վրա եւ արտաքին դետալների վրա է նա կենտրոնանում, դրանով իսկ նշելով նրա ներքին աշխարհը։ Ընդ որում ամենադրամատիկ կերպարներն էլ շատ հետաքրքիր է, որ անկախտելիորեն կապված է երջանկության ու կյանքի գեղեցկության հետ, ինչ էլ որ լինի, ինչքան էլ որ մռայլ լինեն նրա գույները, այնուամենայնիվ նա սիրում էր կյանքը եւ նրա համար կյանքը գունեղ էր, հետաքրքիր, ինչ եւ փոխանցել է մեզ դիտողներիս։ Նաև պետք է նշել, որ 1888 թվականը Վան Գոգի համար նշանավորվում է նրանով, որ նա հրավիրով Արլե գալիս Պոլ Գոգենը, նա շատ անգամ էր հրավիրել Պոլ Գոգենին, բայց չէր ցանկանում գալ Գոգենը եւ եղբոր Թեոյի օգնությամբ խնդրանքով նա գալիս է, բայց ամեն դեպքում էլի այստեղ նրա հիվանդությունը իր վատ դերը խաղում է նրանց ընկերության ընդհատմանը, բաժանմանը եւ մի որոշ ժամանակ ստեղծագործում են միասին, ապրում են այդ դեղին տնակում, բայց մի օր սրվում է էլի նրա հոգեկան վիճակը եւ հենց Սուրբ Ծննդի նախօրեին նա վերցնում է սրիչը եւ ընկնում է Պոլ Գոգենի ետևից։ Պոլ Գոգենը փախչում է եւ կայարանում է գիշերում, նաեւ անգամ նրա տարօրինակությունները եւ հոգեկան խանգարումները անգամ խոչընդոտ են հանդիսանում նրա թաղամասի բնակիչների քաղաքի համար եւ պատկերացնում ես 30 հոգիս դուավրա հավաք են կազմակերպում եւ ասում են այդ չեք խելագարին տարեք մեր քաղաքից, եւ նա ինքը նույնպես գիտակցում է, որ իսկապես արդեն իր վիճակը ծանր է եւ թեև նա գնում էր բուժում էր, բայց հաճախ այդ բուժումները նորից նրան չեն բավարարում եւ վերադառնում է նորից հիվանդանոց, եւ նա իսկապես արդեն գիտակցում է, որ ինքը լուրջ խնդիր ունի, 1889 թվականին արդեն ինքնակամ վերադառնում է հիվանդանոց, որպեսզի բուժվի։ Եվ հետարքիր է նաեւ, որ ասում են հենց այդ Պոլ Գոգենի վիճաբանությունից հետո է, որ նա կտրում է իր բլթակը եւ թղթի մեջ փաթաթելով տանում է Ռաշել անունով մի մարմնավաճառի է նվիրում իր բլթակը, եւ նրան արյան մեջ գիշերը գտնում է նրա ընկերը Ուոլենը, արյան մեջ այդպես թաղված, այո, եւ օգնում է տանել հիվանդանոց։ Մենք շատ հաճախ ենք նշում, որ խելագարներ են, շատ ստեղծագործողներ, շատ տարօրինակություններ ունեն, բայց ես շատ հաճախ մտածում եմ, գուցե եւ այդ տարօրինակությունները չունենային, այդպիսի շեղումներ չունենային եւ մենք չունենայինք այսքան հիանալի կտավներ։ Գուցե դրանք հենց իրար հետ անկախտելի կապված են տարօրինակությունն ու արվեստի այդ ճյուղը, զարգացումը, տաղանդը։ Իսկ մենք այժմ պետք է միջվենք, որից հետո կվերադառնանք մեր վերջին բաժնի համար։ Մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր հաղորդման վերջին բաժինն է, որտեղ մենք կրկին կխոսենք մեծ նկարչի մասին, Վան Գոգի մասին։ Էդգարը նշեց, որ 1889 թվականի մայիսի 8-ին վերջապես Վան Գոգին տեղափոխում են հիվանդանոց եւ կրկին սկսում են պրոֆիլակտիկ ձևով
զբաղվել նրա առողջությամբ, նրա հոգեկան խախտման վերականգնումով։ Եվ նրան թույլ էին տալիս որպես նկարչի, քանի որ իր ժամանակներում, ինչպես ասացին, գնահատված չէր, որպես նկարչի պարզապես թույլ էին տալիս բժշկի հսկողության ներքո նկարել, եւ հենց այդ ժամանակաշրջանում ծնվեցին նրա հանճարեղ ստեղծագործություններից մի քանիսը, օրինակ ճանապարհ նոճիների եւ աստղի հետ, նաեւ գաշեի դիմանկարը, բժիշկ գաշեին դիմանկարը, որին կանդրադառնանք, դա հենց իրեն բուժող բժիշկներ, զիթապտուղ, կապույտ երկինք ու սպիտակ ամպ, ինչպես նաեւ խոսեցինք աստղային գիշերի մասին, որը նույնպես հենց այս ժամանակաշրջանում է նկարել։ Պետք է նշել, որ այս շարքի ստեղծագործությունները առանձնանում էին իրենց գրաֆիկային հետաքրքիր լարմամբ, որոշակի լարմամբ։ Այս կտավներում կարծես որպես մահվան խորհրդանիշ են հանդիսանում հենց զիթապտղի և նոճիների ծառերը, որոնք միշտ առկա էին այդ ստեղծագործությունների մեջ, և տարբերություն չկար, թե որ պլանում էին նրանք գտնվում, այնուամենայնիվ նրանք խոսում էին մահվան վտանգի և իհարկե հենց այդ ժամանակաշրջանի նրա հոգեկան լարման մասին։ Ճիշտ է, նա անընդհատ ինչ-որ ձգտումներ ուներ իրեն ավելի զգոն պահելու, իր գիտակցությունը ավելի զգոն պահելու, սակայն նրա մոտ այդ ճիքերը չէին ստացվում և չէին արդարանում։ 1890 թվականին հունվարին նա ներկայացվում է Բրյուսելում ցուցահանդեսում, և բավականին հետաքրքիր գնով 400 ֆրանկով վաճառվում է նրա Կարմիր խաղողի բազերը նկարել։ Այն ժամանակ կարծում եմ դա քիչ փող չէր։ Այն ժամանակ քիչ փող չէր, բայց կարծում եմ հիմա ավելի, քան թանկ կգնահատվի, ավելի արժեքավոր է հետ մահու նրա նկարները։ Մարտինն ափարիզում է անկախների սալոնի մասնակիցների մեջ, և հետաքրքիր է, որ Մոնեն նկատում է նրան և գովասանքի շռայլ խոսքեր է նրան տալիս, և դրանից հետո նա մեկնում է Օվերսյուր ՈՒԱՍ, և այնտեղ նրան սպասում էր Թեոյի իր եղբոր նոր ծանոթ բժիշկը, որը կրկին պետք է զբաղվի վեր իր Վինսենտի առողջությամբ։ Եվ բժշկի անունը Գաշե էր, ինչպես նշեցինք դիմանկարի անվանմամբ, և Վինսենտ Վան Գոգը ծանոթանում է բժշկի հետ, սկսում է շատ բարիդրացիական հարաբերությունների մեջ գտնվել նրա հետ, և դրանից հետո իհարկե սկսում է զարկ տալ իր տվյալ համանուն կտավի, բժիշկ Գաշեի դիմանկարը։ Բայց ամեն դեպքում վերջի երկու ամիսները երի թե նրա կյանքի ամենածանր պահերն էին, որովհետև ամբողջ այդ նրա հոգեկան վիճակները չեն գտնում իրենց լուծումը, և տանում է կարծես փակուղի, և նրա կյանքի վրա շատ ավելի վատ ազդեցություն է ունենում նրա եղբոր առողջության վատ տարածումը, որովհետև նա կարծես միանգամայն սատան է, այո, և բնականաբար, երբ որ եղբայրը հիվանդանում է, արդեն ֆինանսապես նույնպես չի կարողանում օգնել, և սա կարծես ամբողջությամբ տանում է նրա փակուղի, և բժիշկ Գաշեի դիմանկարը անելուց հետո հուլիսի 27-ին Վան Գոգը ուղևորվում է դաշտ, բայց երկնքի տակ ստեղծագործելու, և այնտեղ իր վրա անգամ մահապոր ցանում ատրճանակով կրակում է իր վրա, և հետո ասում են, որ այդ ատրճանակը չի հայտնաբերվում։ Երկու օր հետո, հուլիսի 25-ին, գիշեր 37 տարեկանում հասակում նա մահանում է։ Վան Գոգի անողոք արդարությունը կներեք փոխանցում է նրա վերջին ինքնանկարը, որտեղ նա շատ կարծես ռեալիստական է ներկայացնում իր ապրումները, շփումները կսկված, աչքերի մեջ անհուսություն, խելագարության կրկնվող նոպանայից ուժեր սպար եղած, նկարիչ նախախճորեն զննում է իրեն ու պատկերում իր չարչերքված հոգին, որ հուսահատ կռվում է իր շրջապատող սարսափների դեմ, շուրթերն ամուր սեղմված են, աչքերը հիպնոզացվում են իրենց վճռականությամբ։ Վինսենտի կորուստը մեծ հարված է եղբոր համար, որն ամբողջությամբ քայքայում է նրա կյանքը, և պատկերացնում ես, այնքան է սիրում եղբորը, որ 6 ամիս չի դիմանում, անգամ 6 ամիս հետո նա է մահանում, նույնպես կարծում եմ այդ ընթացքում, այդ տարիների ընթացքում հենց գուցե դեք գիտենք, որ շատ հաճախ մարդու առողջական վիճակը գալիս է ներային վատ համակարգից, և գուցե նա առողջությունը պես քայքայվել էր, անդադ եղբոր ապրումները տեսնելով, և այդ ներային ապրումները նույնպես նրան տարան այդ, և մի փոքր կարծես նա էլ արդեն հոգեկան խանգարում ունենում, վերջերջո այդքան տառապանքներով է անցնում եղբոր հետ կապված, ապրումների հետ կապված, և վերջիվերջո նամակ է գրում մորը Թեոն, և այսպիսի տողեր է գրում.
Հնարավոր չի նկարագրել իմ վիշտը, ինչպես որ հնարավոր չի փարատել այն։ Սա ցավ է, որ ձգվելու է, ու որից ես չեմ ազատվի, քանի դեռ կենթանի եմ։ Միակ մխիթարանքը նա գտավ այն հանգիստը, որ փնտրում էր։ Նրա համար կյանք այնքան ծանր բեռ էր, բայց հիմա ինչպես հաճախ լինում է, բոլորը գովում են նրա տաղանդը։ Օ՜, մամա, նա այնքան իմն էր, իմ սեփական եղբայրը։ Ցավոք սրտին նա այդքան մեծ սեր է եղբոր նկատմամբ, այդքան հոգատարությունը, ֆինանսական, գնահատել արվեստը, չկարողացան իրենց այո լուրջ դերը խաղալ Վան Գոգի կյանքում, բայց ամեն դեպքում կարծես մի ձեր տխուր գուցե եթե ստացվի, չգիտեմ, որովհետև խոսում ենք Վան Գոգի մասին, իսկ Վան Գոգի մասին խոսելով, նրա կտավների մասին խոսելով չեն կարող խոսել նրա հոգեկան տառապանքների մասին, նրա եղբոր մասին, բայց ամեն դեպքում եկեք գնահատենք եւս մեկ անգամ սա գուցե մեզ մղի ավելի ուշադիր գտնվելու մեր կողքի մարդկանց, մեր շրջապատում ապրող մարդկանց նկատմամբ, որովհետև իսկապես նրանց գուցե չերևա, բայց փոքր ինչ մի բան էլ նկատելով, մի փոքր երանգ, տխուր երանգ նկատելով, եկեք բարձրացնենք նրանց տրամադրությունը, եկեք պարզապես օգնենք մարդկանց կանգնել և ոչ մի անգամ չթողնենք, որպեսզի նրանք ընկնեն ընկճախտի մեջ։ Լինենք շատ ավելի ուշադիր, հատկապես մենք խաղում ենք, չէ՞, այդպիսի դերեր շատ հաճախ դրամատուրգիայի այո առնչվում ենք, օրինակ մետաստազը, անուշադրության մասին, վերջերս Լոր Մարկեսի ես միայն զանգահարել եմ եկել նույնպես անուշադրության հետ կապված, եւ իսկապես շատ հաճախ հենց համաշխարհային գրողները անդրադառնում են գործերով իրենց, որ պետք չէ անուշադրության մատել մեր շրջապատի մարդկանց, պետք է պարզապես բարձրացնել նրանց ինչքան հնարավոր է եւ գեղեցիկ գույներ պարգևել։ Դառնանք ինչ որ մեկի համար Փարիզյան այն ներկապնակը, որ կարող է նրան ոգեշնչել եւ ավելի իր աշխատանքում ինչ որ մեկը, որ կարող ավելի վառ գույներ մտցնել։ Էդգար, ճիշտ է, մենք ասում ենք, որ նշեցինք, որ Վան Գոգի նկարների հիմնական գույները մռայլ էին, սակայն պետք մեր եթերը մռայլ չէր, կարծում եմ, որովհետև նա նույնպես կյանքը սիրում էր, եւ նշեցինք նաեւ, որ արևածաղիկի մասին, արևածաղիկի մասին, թե կոշիկների մասին եւ թե նրա նկարների ինքնադիման նկարի մասին, որը իհարկե նրա աչքերում արտացոլվում էր հուզումը, լարվածությունը իր կյանքի հանդեպ այդքան լարված վիճակը, սակայն նա սիրում էր կյանքը եւ կյանքը իր գեղեցկությամբ եւ այդ հրճվանքներով նա նույնպես իր գույներում մենք կարող ենք տեսնել, նա այդ պատկերել է։ Այնպես որ ես ցանկանում եմ, որպեսզի բոլորս լինենք շատ վառ գունավորված կյանքով շրջապատված, այնպիսի մարդկանցով, ովքեր որ ուրախadir են մեր հանդեպ եւ մենք ուրախadir ենք նրանց հանդեպ, եւ վերջ-վերջո բոլորի հանդեպ ուրախadir լինենք եւ մեր սերը, մեր նվիրվածությունը տանք մարդկանց։ Անտարբերությունը թող բնավ, ոչ մի բույն չունենա մեր կյանքում, լինենք ուրախadir, սիրող մեր շրջապատող մարդկանց նկատմամբ, երջանկացնենք եւ դրանով իսկ երջանկանանք մենք։ Եվ այնպես անենք, որպեսզի բոլորը գնահատեն մեզ հենց կյանքի ընթացքում եւ մենք գնահատենք մարդկանց։ Այո։ Հաջողություն, միշտ հանդիպում։ Տեսություն։